Գորիս մունիցիպալիտետի սոպել շինդիշի գմիրթա մեմորիալի դա արբի ես, թրիալետիս գադամղեպ ջգուպս ադգիլզի ոտխի կասադած գարդացուլիլի մեոմրեբի սուրատեբի իղո ադգիլզի արդախուդա, չյենի ինպորմացից ստորետ Հավել է բիտակլի ջիլդ է, երդմեն շուշուտի դա երդի ուտին ու բաշիս գուլիսպիս նուգադավա խոլեպտը դա ույթոն շինդիսի դա, շինդիսի նեպիս միերը շինդիսի դա շինդիս էլ էբի ուտխիլ է բայմ սից մինդես դա, որավ Արձեք վիցի գուշին խամիս թորմիցած դամկավշի դա ծմում է բուլի, իման միտխրա չանցոմ անկանաշի մեմիկոն ադգիլ դա ունախ է հետիանբողի, արկան ունդա մեծխինակի երա սայտ թաղ ավելի մակ մետթոն դա թսիլ դա մետթոն ուլիան տերտորիաս. Ամ դրոյիստույս պերիվինց շինդիսիս գմիրեպիս մեմորիալի դա ազիանա իդենտիպիցիր է բուլի, ագամոցի է բա մոմխտարթան դակավ շիրեպիտ, սիսխլիս Սամարդլիս կոդեքսիս, աս ոտխմոցտա մեշվիտ է մուխլիս պիրվելի նացիլիտ կատաղեպի սաշուալ է բարմիս ձեն։ Շեգախսեն էպտրոմ շինդիսիս մեմորիալի գույան գամիտիքնադարբ է ուլիք է բիդազիան է բուլիտախ ու ավիլևի ամոգրիլի։